Պարսկաստանի լավագույն արտադրողների լավագույն ապրանքները Մաշտոցի 11 հասցեով գտնվող Zara Akuns Natural Products բրենդային խանութում։ Zara Akuns Natural Products ապրանքանիշի ընդլայնվող տեսականի, բնական կոսմետիկա, օրգանական թեյեր եւ համեմունքներ, եթերային յուղեր եւ անուշահոտ մոմեր, հագուստ աքսեսուարներ եւ անկրկնելի հնդկական զարդեր եւ հուշանվերներ։ Այս ամենը Հայաստանում առաջին և միակ էկոլոգիապես մաքուր օրգանական խանութում։ Կատարեք գնումներ, դարձեք Zara Akuns Natural Products ակումբի անդամներ և օգտվեք բազմաթիվ զեղչերից և բոնուսներից։ Zara Akuns Natural Products, ընտրիր բնականը, հասցեն Մաշտոցի 11, մուտքը Ամիրյան փողոցի կողմից։ Հեռախոս 53 98 27 կամ 077 73 77 00։ Հաճարազգիների ընտանիքին պատկանող մինչև 40 մետր բարձրության վիտխարի պսակով հզոր բնով տերևաթափ ծառ է։ Պտուղը կաղին է։ Ծառը սկսում է ծաղկել 40-60 տարեկանից։ Ծաղկում է ապրիլ-մայիս, իսկ պտուղները հասունանում են սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին։ Կաղնին ապրում է 500-600, իսկ առանձին դեպքերում մինչև 1000-1500 տարի։ Ցեղի անունը Quercus, լատիներեն բառ է, որը նշանակում է գեղեցիկ ծառ։ Հին Հունաստանում այն նվիրված էր արևի, գիտության և արվեստի աստված Ապոլոնին։ Կաղնուճյուղը համարվում էր հզորության նշանաբան։ Այն պարգևում էին մարդկանց կյանքը փրկողներին, զինվորական սխրանքներ գործողներին և այլն։ Հռոմեացիների մոտ այն նվիրված էր Յուպիտերին։ Պլինյոս ավակը հիացած այս ծառով գրել է. «Կաղնիները դարերից անձեռնամխելի տիեզերքի հետ հասակակից հիացնում են իրենց գրեթե անմեր կացությամբ, որպես աշխարի վեհագույն հրաշք»։ Սլավոնները կաղնին համարել են սուրբ ծառ։ Այն նվիրված է եղել կյանքի և որոտի աստված Պերունին։ Իսկ հնդիկները ծառն անվանել են Տևադարա, որը բառացի նշանակում է աստվածածառ։ Բուժման նպատակով հիմնականում օգտագործվում են մատղաշ բնի, տրամագիծը 10 սանտիմետրից ոչ ավելի, և ճյուղերի հարթ կեղևը։ Որոշ դեպքերում նաև պտուղները և տերևները։ Եղևը հանում են ծառի հյութաշարժման ժամանակ, այսինքն ապրիլից մինչև հունիս։ Կատարելով մոտ 30 սանտիմետր իրարից հեռու օղակաձև կտրվածքներ, որոնք հետո ուղիղ գծով իրար են միացնում և անջատում կեղևը։
այն չորացնում են անմիջապես արևի և միջանցի քամուտակ։ Պատրաստի հումքը պահում են պարկերի մեջ։ Կաղնին որպես դեղամիջոց ունի կիրառման շատ հին պատմություն։ Հնդկական բժշկության մեջ այն կիրառվել է որպես օրգանիզմի ուժերը խթանող և էկզեման բուժող միջոց։ Իսկ արաբական բժշկության մեջ հիմնականում օգտագործվել են արմատի կեղևը դիզենտերիայի ժամանակ։ Իբն Սինան պտուղների թուրմը ողողման ձևով օգտագործել է լնդերի բորբոքման և արյունահոսության, իսկ պտուղների հյութը կամ կեղևը արյունախխման ժամանակ որպես հակափսխեցուցիչ միջոց օգտագործել է պտուղների փոշին։ Գալենը կաղնու պտուղները նշանակել է կալցիումական աղերի պակասով տառապող հիվանդներին։ Սապիտ կուրանը և սահակը կաղնու աղացած պտուղները խառնելով գինու և այլ դեղամիջոցների հետ տվել են միզակապության դեպքում։ Ամիր Դովլաթը նշում է, որ կաղնու պտուղը պալուտ անվան տակ օգտակար է սկսվող վիժման ժամանակ արյունահոսությունը դադարեցնելու համար։ Այն օգնում է լնդերի և ատամների ցավին, արյունախխմանը, թոքի և կրծքի խոցերին։ Այն ուժեղացնում է ստամոքսի գործունեությունը, մաքրում է այն, առաջ բերում փորկապություն, կտրում է դաշտանային արյունահոսությունը, վերացնում միզապարկի ատոնիան դժվարամիզությունը։ Եղևաթուրմը փայլ է տալիս մազերին և ներկում սև գույնի։ Հայկական հին բժշկարաններում նշվում է, որ եթե պտուղը ծեծվի և դրվի թունավոր միջատների և սողունների կծածին, ապա վերացնում է այտուցը։ Այն օգտակար է նաև բույսերից առաջ եկած թունավորումների և լնդերի բորբոքումների ժամանակ։ Ռուսական ժողովրդական բժշկության մեջ կեղևի եփուկը լայնորեն կիրառվել է արյունային լորձի, քոլերայի, ստամոքսային և աղիքային արյունահոսությունների, առատդաշտանի, լնդախտի, ռախիտի, սնկային և ծանր մետաղների աղերով թունավորումների, լյարդի և փայծախի հիվանդությունների, հատկապես պարկելախոցի ժամանակ։ Կաղնու տերևներն ունեն արտահայտված ֆիտոնցիդային հատկություն։ Կաղնու տերևից ջրաթուրմ։ Մեկ թեյի գտալ հումքին, ավելացնել 2 բաժակ սառը ջուր, թրմել 8 ժամ, ըմպել կես բաժակ օրական 3 անգամ։ Կաղնու տերևից եփուկ։ 10 գրամ հումքին ավելացնել 200 մլլ տաք ջուր, դնել կրակին, եռացնել 10 րոպե, թրմել, քամել, ըմպել 1 ճաշի գտալ օրական 2-ից 3 անգամ։ Բերանի ողողումների համար պատրաստում են կրկնակի չափով։ 20 գրամ հումքին ավելացնել 200 մլլ ջուր, դնել կրակին, եռացնել 10 րոպե, թրմել, քամել, օգտագործել բերանի ողողումների համար։ Արվածքների բուժման համար կաղնու տերևից եփուկ պատրաստում ենք հետևյալ եղանակով։ 40 գրամ հումքին ավելացնել 200 մլլ ջուր, դնել կրակին, եռացնել 10 րոպե, թրմել, քամել, 1 չափ եփուկը խառնել 4 չափ կարակի կամ վազելինի հետ, քսել այրվածքին։ Հաղորդման հովանավորն է Zara Akuns Natural Products, ձեր մազերի առողջության և գեղեցկության գրավականը։ Այս միջոցները ոչ միայն կանխում են մազաթափությունը, այլև նպաստում են նոր առողջ մազերի աճին, վերացնում են թեպը և կանխում մազերի վաղաժամ սպիտակելը։ Արտադրված է Հնդկաստանում։Այսօր սովորում են կատարել մարզարասանա կոչվող վարժությունը, որն եվրոպացիներին ավելի հայտնի է կատու անվան տակ։
Ընդունեք հետևյալ դիրքը, հենվելով ծնկների և ձեռքերի վրա։ Ուղիղ պահեք մեջքը։ Այնուհետև գլուխը հետ տանելով ձգվեք, հնարավորին չափիչեցնելով գոտկատեղը։ Ներշն չեք այս դիրքով։ Այժմ կորացնելով մեջքը, իջեցրեք գլուխը։ Այն պետք է լինի թևերի միջև։ Արտաշնչեք։ Կրկնեք այս շարժումները մի քանի անգամ։ Այժմ բարձրացնելով գլուխը, բարձրացրեք նաև ձախ ոտքը։ Ոտքը ուղիղ ու ձիգ պահեք։ Ներշնչեք այս դիրքով։ Դանդաղ իջեցրեք ոտքը, արտաշնչեք։ Կրկնեք նույնը աջ ոտքով։ Կրկնեք այս շարժումները մի քանի անգամ։ Այս վարժությունը շատ օգտակար է ողնաշարի համար, դարձնում է այն ավելի ճկուն, նպաստում է քաշի նվազեցմանը։ Չերը գիտեն, որ Նիդերլանդներն ունեն հեծանվորդների համար նախատեսված ավելի քան 15 կիլոմետր երկարությամբ ճանապարհներ։ Այստեղ հեծանիվներն ամենուրեք են և անհաշիվ քանակով։ Անկախ նրանից, թե ինչ եղանակ է, արև է թե անձրև, հոլանդացիները մնում են հավատարին իրենց երկականի բարեկամին։ Հեծանիվ վարում են բոլորը, բանվորներից մինչև թագավորական ընտանիքի անդամները։ Ամստերդամում կա անգամ հատուկ հեծանվորդների համար նախատեսված ճանապարհ, որը հաճախ ավելի լայն է, քան հետիոտնի համար հատկացված ճանապարհ։ Փողոցով անհրաժեշտ է քայլել չափազանց ուշ, քանի որ հեծանվորդները երթևեկում են խելագարների նման և գրեթե չեն հետևում երթևեկության կանոններին։ Սակայն պետք է ասեմ, որ այս խելագար երթևեկության մեջ հոլանդացիները չեն մոռացել ուր մարդկանց շահերի մասին։ Բոլոր անցումները ապահովված են լուսավորներով, որոնք բացի գունային նշաններից արձակում են նաև ձայնային ազդանշաններ, որոնցով ուր մարդիկ կարող են ղեկավարվել փողոցը անցնելիս։ Երիտասարդ մայրիկները նույնպես նախընտրում են հեծանիվ վարել։ Նրանք իրենց բալիկներին մանկապարտեզ տանում են հեծանիվներով։ Հաճախ կարող եք տեսնել երկականի փոխադրամիջոցին ամրացրած հատուկ արկղ, որի մեջ հարմարավետ տեղավորվել են 2 կամ 3 հրեշտականման փոքրիկներ։ Երիտասարդ կանայք և աղջիկները սովորաբար զարդարում են իրենց սիրելի հեծանիվները արհեստական ծաղիկներով և գունավոր ժապավեններով։ Սակայն ծերերն էլ հետ չեն մնում, այստեղ տատիկներն են շատ սպորտային։ Մի բավականին տարեց տիկին իմ աչքի առաջ ընկավ հեծանիվից, բայց ոչ այն պատճառով, որ ծեր էր և դժվարանում էր հեծանիվ քշել, այլ այն պատճառով, որ փորձեց ծխախոտի գլանակը վառել երթևեկության ընթացքում։ Հոլանդացիները շատ ուշադիր են իրենց առողջության նկատմամբ։ Նրանք շատ են մարզվում և բացի հեծանիվ վարելուց, որը իդեպ շատ առողջ սովորություն է, զբաղվում են նաև վազքով։ Եթե առավոտվա ժամերին այցելեք Ամստերդամի կենտրոնում գտնվող գեղեցիկ Վոնդելպարկը, կտեսնեք, թե որքան շատ մարդ է այստեղ մարզվում։ Տարբեր տարիքի և սեռի մարդիկ այս ժամանակակից քաղաքի խենթ ռիթմի մեջ կարողանում են ժամանակ գտնել իրենց ֆիզիկական առողջությունը և բնության հետ ներդաշնակ լինելը ապահովելու համար։ Դժվար է հավատալ, որ այս հանգստությունը և բնության գեղեցիկ տեսարանները հնարավոր է վայելել հենց խենթ Ամստերդամի սրտում։ Բացի մարզվելուց, հոլանդացիները նաև մտահոգված են նրանով, թե ինչ են նրանք ուտում։
վստահ կարող եմ ասել, որ բնակչության մեծ մասը նախընտրում է մթերքներ գնել օրգանական խանութներից, ուր երաշխավորվում է, որ գնած մթերքը չի պարունակում քիմիական հավելումներ։ Ես այցելեցի այդպիսի մի խանութ, որն ի դեպ հիմնադրվել էր դեռևս 1743 թվականին։ Մեր խանութը Նիդերլանդների հնագույն խանութներից մեկն է, որը մասնագիտացված է դեղաբույսերի եւ առողջությունը պահպանելու, տարբեր հիվանդություններ բուժելու համար նախատեսված տարբեր բնական միջոցների մեջ։ Մենք վաճառում ենք նաեւ համեմունքներ, որոնք նույն հաջողությամբ կարելի է գործածել թե խանութում, եւ թե հիվանդանոցներից ազատվելու համար։ Որքանով է բնորոշ Նիդերլանդներին բուսական միջոցների գործածումը առօրյա կյանքում։ Վերջին տարիներին շատ ընդունված է դարձել եւ կարող եմ ասել, որ գնալով հետաքրքրությունը դեղաբույսերի հանդեպ մեծանում է։ Առողջական խնդիրներ լուծելու համար մարդիկ այստեղ հիմնականում նախընտրում են գնալ սովորական դեղատուն եւ քիմիական դեղամիջոց գնել, թե գալիս են այսպիսի մի խանութ եւ դեղաբույս կամ մի ուրիշ բնական միջոց փնտրում։ Սովորաբար, երբ այցելում են բժշկի, մասնագետը նշանակում է սովորական դեղամիջոցներ, բայց հաճախ դրանց զուգահեռ բնական միջոցներ են նշանակվում։ Իսկ մարդիկ ո՞րն են նախընտրում։ Կարծում եմ, որ մեծամասնությունը նախընտրում է բնական միջոցներ։ Այսօր բոլորն էլ հասկանում են, որ միայն բնական միջոցներն են, որ վնաս չեն հասցնում թե մարդու առողջությանը, եվ թե շրջապատող միջավայրին։ Կա ինչ-որ բաղադրատոմս, որը միայն դուք գիտեք եւ որով հայտնի է ձեր խանութը։ Այո, դա երիկամներից քարերը հեռացնելու եւ բարձր արյան ճնշումը իջեցնելու միջոցներ են։ Դրանք թեյերի ձևով են պատրաստվում։ Այո, ես անձամբ եմ պատրաստում։ Եթե երիկամների քարը փոքր, այն կարող է ամբողջությամբ վերանալ։ Շատ շնորհակալ եմ հարցերիս պատասխանելու համար։ Սիրով։ Ձեր հարցերը հաղորդաշարին կարող եք ուղղել հետևյալ հասցեով. Քաղաք Երևան, 302 Ամիրյան 26 կամ էլեկտրոնային փոստով tvnature@yahoo.com հասցեով։ Կարող եք նաև զանգահարել 53-98-27 կամ 077-73-77-00 համարներով։ Լինենք կապի մեջ։ Հաղորդման հովանավորն է Zara Akuns Natural Products ապրանքանիշը։ Zara Akuns Natural Products – ձեր մազերի առողջության և գեղեցկության գրավականը։ Այս միջոցները ոչ միայն կանխում են մազաթափությունը, այլև նպաստում են նոր առողջ մազերի աճին, վերացնում են թեփը և կանխում մազերի վաղաժամ սպիտակելը։ Արտադրված է Հնդկաստանում։ Այժմ նաև բնական հինայի հիմքով մազերի ներկեր, որոնք ամբողջությամբ ներկում են ճերմակ մազերը և գունային երանգներով ու կայունությամբ չեն զիջում քիմիական ներկերին, սակայն բացի հարուստ գույն տալուց նաև բուժում են ձեր վարսերը։ Zara Akuns Natural Products, ընտրիր բնականը։